корно Татоша. Айкен. Корно Татоша айкен. Мир корте айкен. Ран потесав Татоша. Евасат. Ашинч шри. Айкен. Унес. Корсен шат. Эрт ч лав айки. Унен алё. Татоша асат. Եսել եմ ուսում այկի, գորդը տվեց ծաղկի սերմեր, ծանի այս սերմերը, բող կունելով այկի, ինչպես տով տերշու տվելի է, ասես գորդը, տատոշը վազցտում, պարեց սերմերը, պակեց հակը, դե, և աճեք սերմերը, նկազացի կովգնացի եկա, այդ հողան, բայց սերմերը չեին այդում։ Տատոշը համարը կպավ կետնին և բարձր ասուց, դե աճեք սերմեր։ Հետո համարը կպավ կետնին և գուրտը լսեց հրացայնը եկով տեսի տատոշը ինչի կորում։ Տատոշը պահակեց, որ իր սերմերը չեն այտում։ Դու շատ ուժեղ ես կորում, հեղջ սերմերը վախից դուր չեն գա։ Կոնա մի քանի օր իրենց հանգիստ։ Տատոշը զարմացավ, բայց ընդունեց, որ գրոց ճվճվոցից սերմերը կվախենան։ Երբ գիշերը եկավ, տատոշը մի քանի մամ վարեց, նստեց սերմերի մոտ, մի հերկակրքի գիշերային պատմություն պատմեց, որ գիշերվա մատից չվախենան։ Հաջորդ օրը նրանց համար երգեր լսեց։ Հաջորդ օրը նրանց համար բնաստեղծություն կարդաց։ Հաջորդ օրն էր ջութակը նվագեց։ Բայց սերմերը չէին այտում։ Երվի իմ սերմերը աշխարի վախկոտ սերմերն են, մտացեց Տատոշը։ Այլ ինչ աներ, հոգնածությունից քնեց գորտի ձայնը, ուրախ լսվեց։ Տատոշ, այ Տատոշ, արտացիր, այ Տատոշ, այ Տատոշ, արտացիր, նայի, այ գուտ։ Տատոշը նայեց Տատոշին, գորտին, ու փոքրիկ դուրս եկած ծիլեզին, վերջպես իմ սերմերն էլ վակոտ չեն։ Ճիշտ էիր ասում, որ գորտ, ճիշտ էիր ասում, որ այկի ունենալ շատ դժվար գործ է։ Shere
Quitter.